Հացի երեք կիրառություն, որոնց մասին դու ըստ ամենայնիչ գիտես։ Հացը որոշ սարմանալի հատկություններ ունի, որոնց մասին շատերը չգիտեն։ Այն կարելի է որպես մակրոխ միջոց օգտագործել։ Ներկայացնում ենք հացով երեք սարմանալի հնարք, որոնք կօգնեն լավացնել տան վիճակը։ Մաքրել սիրելի սփռոցը։ Մանրացված հացը այս խնդիրը սպունգից ոչ պակաս է հաղթահարում։ Գինին ներծծեք հացի մեջ։ Դա խմիչքին թույլ չի տա ներթափանցել գործվածքի մանրաթելերի մեջ։ Մաքրել արվեստի գործերը։ Յուղաներկով նկարները մաքրելու համար մի կտոր փափուկ հաց օգտագործեք հոշին վերացնելու համար։ Պատերից մաքրել մատնահետքերը։ Եթե փոքր երեխա ունեք, ծանոթ եք այս խնդրին։ Պատերը մաքրել կօգնի հացը, այն սպունգի փոխարեն օգտագործեք։